Մայիսի 9-ին լրացավ խորհրդային միության հայրենական մեծ պատերազմում ֆաշիստական Գերմանիայի դեմ տարած հաղթանակի 71-ամյակը։ Հիշեցնենք, 1941 թվականի հունիսի 22-ին առանց պատերազմ հայտարարելու ֆաշիստական Գերմանիան հարձակվեց խորհրդային միության վրա։ Բոլոր 16 հանրապետությունները միահամուռ ոտքի կանգնեցին՝ ի պաշտպանություն հայրենիքի։ Վրաստանի բոլոր շրջաններից մարդիկ մեկնեցին ռազմաճակատ։ Ախալքալաքի շրջանը ևս անմասն չէր հայրենիքի ազատագրմանը զինվորագրվելուց։ Կատաղի մարտերից հետո միլիոնավոր անմեղ կյանքեր խլելով 1945 թվականի մայիսի 9-ին պատերազմի ելքն ավարտվեց խորհրդային միության հաղթանակով։ Այս տարի Ախալքալաքի մունիցիպալիտետի վարչությունում վետերանների ընդհանուր թիվը 17 հոգի է։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս մեծ հաղթանակին նվիրված նրանց շքերթը Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Սամվել Պետրոսյանի և տեղական ինքնակառավարման ղեկավարների ուղեկցությամբ, վարչության շենքից մինչև հայրենական մեծ պատերազմի հերոս, վաճական Վանցյանի Գիսանդրու մոտ հարգանքի տուրք մատուցելներ։ Վաճական Վանցյանը ծնվել է 1913 թվականին Ախալքալաքի շրջանի Զակ գյուղում, պատերազմի ժամանակ մարտնչել է Մեծ Բալթիկայում, Լիտվայի Ուգմերգի շրջանի Մեմել գետի ափին, եղել է գնդացրորդ, պլացդարմը կյանքի գնով փակելու արդյունքում հետմահու արժանացել է հերոսի կոչման։ Մեծ հաղթանակի կապակցությամբ շնորհավորանքի խոսքեր ասաց վաստակաշատ մանկավար, բանաստեղծ, աշխատանքի և հայրենական մեծ պատերազմի վետերան Մկրտիչ Քթոյանը։ Մեր Արաբանդ հաղթանակի օրը դարձել է տրադիցիա և ամեն տարի նշում է։ Շնորհավորում եմ բոլորիդ մեր Արաբանդ հաղթանակի արդիվ կամենում բոլորիդ քաջարողություն, երկարակերպություն, առողջություն և ամենայն բարիքներ։ Արել եմ միշտ պայծառ փայլի իր խաղաղությամբ, ջերմացնի ողջ աշխարհի բնակությամբ, գործի պատերազմ։ Գործի պատերազմ։ Մեր շրջանում այժմ կա ընդամենը 17 վետերան, որոնցից 7 քաղաքում են ապրում, 10 գյուղում։ Քաղաքաբնակներն են Աբրամյան Սետրակը, Ագոպյան Աշրիկը, Հլրտյան Արտյուշը, Կարախանյան Հայգազը, Մկրտիչ Քթոյանը, Վենյամին Խաչատրյանը քաղաքից, գյուղերից, թվեմ գյուղերից են, թե կարիք չի կային գալիքով։ Ինպես որ սիրելի բարեկամներս, կյանքի չգրված օրենքն է իր գործը կատարելը։ Հասակը հասնիկը, միրգը հասնիկը, հետո կյանքը։ Շնորհակալություն կամ ուշադրության համար։ Մայիսի 9-ը հայ ժողովրդի համար կրկնակի տոն է, քանզի այս տարվա մայիսի 9-ին լրացավ նաև Արցախյան գոյապայքարում Շուշիի ազատագրման 24-ամյակը։ Երկու հաղթանակների կապակցությամբ վետերաններին և ներկաներին ողջունեց Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Սամվել Պետրոսյանը։ Այսօր բոլոր ժողովուրդները, բոլոր դեմոկրատական պետությունները նշում է հրաշալի տոն Սովետական Միության կարմիր բանակի հաղթանակը ֆաշիստական Գերմանիայի նկատմամբ։ Այսօր մենք բոլորս գիտենք ինչ գնով մենք հասել ենք այդ հաղթանակի, և այսօր մենք բոլորս պատական ենք խոնարհել մեր գրողները մեծ պատերազմի զոհվածների հիշատակին։ Խոնարհվելով իր հիշատակի առջև մեր գրողները, մենք պետք է միանգամ ևս ուզում եմ պաշտպանել ես խոսքը պարոն Ինգեր Քթոյանին և ասել ոչ պատերազմի, մենք պիտի ամեն ինչ պիտի անենք, որ ֆաշիզմը չվերածնվի։ Բոլոր ժողովուրդները պետք է ապրին հավասա, և եթե ինչ-որ մի տեղ դուք լսեք, ինչ-որ մի ժողովուրդ ասե, որ ես ինչ-որ առավելություն ունի մյուս ժողովրդի նկատմամբ, դուք իմացիք, որ այդ պահից կսկսվի ֆաշիզմը, և մենք բոլորս պետք է մեր բողոքի ձայնը բարձրացնենք և չթողնենք, որ այդ ձևի մտքեր ծնվի։ Բոլոր ժողովուրդները պետք է ապրեն հավասար։ Եվ պետք է ես մի ասեմ նաև, որ
հայ ժողովրդի համար այսօր կրկնապատի է մեր ուրախությունը, քանի որ նաև ասում ենք նշում ենք Շուշիի ազատագրման օրը։ Օկտոբերի վարիտից ես բոլորին ուզում եմ շնորհավորել այսօրվա հրաշալի տոնի կապակցությամբ, մաղթել առողջություն, առաջադիմ երկարկյանք ձեզ վետերաններ եւ բոլորիդ խաղաղություն։ Եվ պետք է ասեմ, որ այսօր մեր կառավարությունը եւ մեր մունիցիպալիտետը համատեղ իրար հետ ընդունել են որոշում, որ վետերաններին կառավարության կողմից պետք է պարգևատրեն 600 լարիով փող, եւ մունիցիպալիտետը պետք է պարգևատրեն 300 լարիով փող։ Մենք մի անգամ եւս հատուկ շնորհավոր ենք բոլորին ու թույլ տանք, որ այդ պարգևատրեն։ Շնորհավորանքի ջերմ խոսքեր ասաց նաև Ախալքալաքի մունիցիպալիտետի Սակրեբուլոյի նախագահ Համլետ Մովսեսյանը։ Ինչպես դուք գիտեք, հայրենական մեծ պատերազմից հետո, այդ փառավոր հաղթանակից հետո մենք ճավախտիներս ամեն տարի հավաքում ենք այդ պատերազմին հերոսի կոչում ունեցած մեր Վաչագան Վանցյանի ասկիսանդրու մոտ եւ մեր հարգանքի տուրքը մատուցելու եւ գլուխ հոնարելու բոլորային մարդկանց հիշողության առջև, որոնք իրենց կյանքը զոհեցին այդ հայրենական մեծ պատերազմի գերմանական ֆաշիզմի դեմ։ Եվ այսօր իրոք, ինչպես պարոն Պետրոսյանը նշեց, մեզ համար կրկնակի տոն է, հաղթանակների տոն է, եւ այսօր նշվում է նաեւ Շուշիի, մեր Արցախի ազատագրման հաղթանակի օրը, եւ միջալոց նաեւ տեղյակ պահեմ, որ նաեւ մեր պատգամավորը պարոն Պետրոսյանը շնորհավորանքի նամակ է ուղերձ եղել Արցախի Հանրապետության նախագահին, ժողովրդին եւ բոլոր այն զինվորներին, որոնք նույնպես այսօր մարտնչում են այդ հրամատներում։ Դուք գիտեք, որ նաեւ այս վերջի ապրիլյան 4-րդ ընթացքում մեր հայ ժողովուրդը, մեր ազգը մեկ անգամ եւս ապացուցեց, որ իրենք համախմբված են եւ ցանկացած պահին պատրաստ են իրենց ողերիմ թշնամու դեմ պայքարելու եւ հաղթանակների հասնելու համար։ Իմիջալոս նշեմ նաեւ, որ հերոսները դա գեներից է գալիս, ինչպես այստեղ մեր հարգարժան վետերաններն են, մեր հայ ժողովրդի գեների մեջ միշտ այդ հերոսությունը նշվում է իր գեներով եւ պայքարում են այդ մարդիկ իրենց հողի, իրենց ազատության, իրենց երջանկության, իրենց երեխաների, իրենց վաղվա համար։ Ի տարբերություն մեր հակառակորդին, որոնք իրենց ժողովրդի ռեսպեդության կողմից հերոսի կոչման են արժանանանում, եթե նա կարողանում է կացինով սպանել իր կողքին քնած ընկերոջը, եթե նրանք ընդունակ են ականջ կտրելու, վիզ կտրելու, դրանով են իրենք հերոս դառնում։ Իսկ մեր հայ ժողովրդի, մեր զավակները, իրենց հողի, իրենց ժողովրդի ազատության ու անկախության համար այդ տարբերությունը իհարկե ժամանակները փոխվում են, բայց այս մարդիկ աշխարհակահաղական ընկալումը փոխվում է, մարդկաց մոտեցումը, բարի հարաբերությունները, բայց այս մարդիկ մնացել են եզրագծից, ենգարմգծից այնքան ցածր, որ ընդունակ են նման վայրագություններ կատարելու համար։ Եվ այսօր ուրախ եմ, որ մեր վետերանները, իհարկե նշեցինք, որ մնացել են 17-ը, իմիջալոց տեղյակ պահին, որ նաև մեր Համբոբաբը Խանդոգյուղից մահացել է իր հուղարկավորությունը, հավեր շիշատակ նաև Համբոբաբին, որ այսօր մեր վետերանների հետ չի։ Եվ այսօր մենք հավաքվել ենք այս մեր օրինակով, նաև այստեղ են գտնվում մեր հայրենական պատերազմի վետերանների զավակները, թորները, ծորները, եւ այս հրաշալի երեխան, որ այստեղ զինվորի հագուստով կանգնած է, ցավացում է, որ մենք ընդունանք ենք ցանկացած պահին մարտնչելու։ Իհարկե, պատերազմը միշտ չարիք է եղել, միշտ մայրերի աչքերից, մեր երիտասարդ կանանց աչքերից միշտ արդյունք է հոսել։ Մեր կարողությունն է, որ երբևիցե ցանկացած կին իր աչքերից արդյունք չհոսի եւ ցանկացած երիտասարդ կին առանց ամուսնու չմնա։ Ես կամենում եմ, որ թող համայն աշխարհին լինի խաղաղություն, թող մեր մեծ Տերը այնպես անի, որ այս խաղաղությունը պաշտպանի ցանկացած ժողովրդերի միջև, բայց հարգեկած պարագայում դուք գիտեք, որ այդ նաեւ 4-րդ ապրիլյան պատերազմի ժամանակ մեր շրջանի ժողովրդի կողմից միահամուռ, ինչպես համայն աշխարհի հայությունը մեկ բռունց եղավ, նաև մենք նույնական օգնություն ցուցաբերեցինք մեր
հայրենակիցներին, որովհետև մենք ճավախտիները ցանկացած պահին եւ ուրախության եւ տպրության պահին, որովհետեւ մեր երանգների մեջ հոսում է հայ այրունը եւ ցանկացած պահին պատրաստ եք լինելու օգնություն ցուցաբերելու։ Ընդամենը մեկ 40,000 դոլարի սահմաններում դա մենք մեր մունիցիպալիտետի բնակիչների կողմից, ինչպես դուք գիտեք նաեւ մեր այն հայրենակիցները, որոնք օդարության մեջ են Մոսկվայում, Ռուսաստանի տարբեր անկյուններում կամ այլ երկրներում, նաև յուրաքանչյուրը իրենց նյութական օգնությունն են ցուցաբերել այդ զոհված ընտանիքներին։ Ես հուսով եմ, որ հայ ժողովրդի պայքարը արդար է եւ հայ ժողովրդի հաղթանակները շարունակվելու են։ Շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալում եմ այս բոլիկապես։ Ինչպես արդեն նշվեց, յուրաքանչյուր վետերանի պետբյուջեից տրվեց 600-ական, տեղական բյուջեից 300-ական լարի դրամական պարգև, իսկ թվով 4 զոհվածների ընտանիքներին պետբյուջեից 300-ական, տեղական բյուջեից 150-ական լարի գումար եւ մեր պետության վարչապետ Գյորգի Կվիրիկաշվիլի կողմից հատուկ շնորհավորական բացիկներ։ Գոմես մեր վետերանների համար հատկացրել ենք, իհարկե դա քիչ գումար է, բայց մեր կողմից մեր հնարավորության սահմաններում 300 լարի, նաև մեր Վրաստանի կառավարությունը Վարշավայի գլխավորությամբ հատկացրել է մեր վետերանների համար 600-ական լարի, որը փոխանցվելու է իրենց հաշվահամարների վրա, նաև Վարշավայի կողմից յուրաքանչյուր վետերանին կա շնորհավորական համարձում նամակ, այլան համարձում։ Եվ բոլորիդ շնորհավորում է այս հրաշալի տոնի գաբարտությամբ, ցանկանում է ձեզ առողջություն, երկար տարիների կյանք եւ իմացեք, որ ոչ պետությունը եւ ոչ շրջանի ղեկավարությունը ցանկացած ազնվորություն միշտ ձեզ գնահատում է, միշտ ձեր կողքին է եւ ուրախ է, որ դուք այսօր կաք։ Իհարկե տարիքը այնպես է, որ ցանկացած մարդ, բայց բոլոր դեպքերում այս արոյական, այս մեծ ուշադրությունը ձեր նկատմամբ նաեւ պետության կողմից, Վարշավայի կողմից։ Ի պատիվ վետերանների գառնի ռեստորանում մունիցիպալիտետի ղեկավարների կողմից տրվեց տոնական ճաշկերույթ։